հաջորդ առաջերտին պիտի զգուշանա, որ զեբր կա, պեշեխոտը անցնում է, որտեղ շատ խաչմերուկներ կա, որ զեբր չկա, ուրեմն պեշեխոտը վարորդը չի զգուշանում։ Բայց բարեխիշ վարորդներ, գիտենալով անդեստով, ծանրաբերված է, զիջում են, կա չեն զիջում։ Այդ զեբրը ինչ է, ոնց ռան է, մեր անգամ տեսել են, բայց չեմ հիշում, որ թաղամ ասում, կամ Մարգարիտ Թետչերը պիտի գա, կամ Սերժ Սարգսյանը պիտի գա, կամ էլ ես իմ Հերոմի պապը, որ ներգեն։ Քաղաքապետարանն ինչ էլի, երբ որ ներգեն են անվորակ։ Որակում ներգա։ Ինչ կան առնի, ներգա անվորակ է, ինչ են է, զեբր է։ Մեր հոգսը չէ ու մեր խնդիրը չէ, ազիշը։ Վարորդները չեն զիջում շատ անգամ, շատ տեղեր, չի աշխատում, կծերն է չկան։ Չէ, պտի սպասես, միջև մեկենա չլինի, նոր անցնես։ Իսկ որ ավելի լավ չէ, շատ լավ կեղներ, այ բալաջան, ցավը տանի։ Այստեղ սվետավորը չկա, որ ասենք իմանանք, որ կանգնենք, կարմենի նայենք, չի կարելի կանաչի նոր անցնենք։ Մեկ շատ տանջվեք, մեկ էստեղ կարգու կանոն չի ունի, իմաց չունի։ Դրա համար գնացեք երկրորդական փողոցները մտեք և գտեսնեք, կամ պիտի լոտկա ունենաս հետդ, կամ է ռեզինես ապոկ մինչև կոգորտդ, որ չխեղդիս։ Ասում են այստեղ շատ առաջ գեղեցիկ է եղել թաղամասը, հատկապես Երևանիների մոտ, մարդիկ դուրս են եկել զբոսնելու, հիմա բուլվար այն թաղամաս, նույնիսկ ես ամաչում եմ ասել, որ այստեղ եմ ապրում։ Ամեն օր գնում եմ տասիա այսպես հագնված, բայց մինչև ինստիտուտ հասնում եմ ցեխակոլոն, հնարավոր չի, մաքուր այստեղից դուրս գալ, ուղղակի հնարավոր չի։ Ոչ մեկ չի ուզում ուշադրություն դարձնի, ոչ քաղաքապետան, անդադ խոսք են տալիս հատկապես ընտրություններից առաջ, ու էս է։ Դեղ ասֆալտ տերեցին, այս կոմը հեշ մեր կրանում չեր եցին, աղպեջան։ Ինչի մար չեն, ստեղ հեշ մարդիկ կաբրին, չէ, ստեղ լենագանցի չեն ֆանտանի ավրախները, մենակ քաղաքապետարանի դեմնեն են, ընդեղ են, ուրիշ վայրեն չկա էլ։ Ջունգլիներ էսպես բան չվա, ստեղ աշա։ Ծաղավտունները ջարդին է խեջերը, արդեն ֆանտանի տաները միջով կանցնեն, արդիկ չեն կան ասպես էր տնել։ Ավուն խեջ մարդ ավտուն է ծախեց, մեր ավտումունը իր դետ ծախեց, որ ինչ չկշրես ճամպեքին։ Դե մի 10 օրը մեկ խադավոգը փոխենք էլի։ Ես ուրույց եմ, կամ հարս։